ավելի լավ, այն էլ բթամատերի վրա, 42 վայրկյանում 55 հենում ծալում բարժություն, ձեր արջև։ Ցուցազնագրքի բազմակի ռեկորդակիր Գևորգ Աֆրիկյանն է։ Նահատել է սահմանափակ կարողությունների սահմանն ու ապացուցել, կարևորը մտքով անհնարինի սահմանը հատելն է։ 4 տարի և 45 մեդալ Գևորգի անցած սպորտային ճանապարհի հակիրճ նկարագիրն է։ ԻՑՆ հենաշարժողական խնդիրներ ունեցող տղան որոշել էր սպորտով զբաղվել իր շարժողունակությանը նպաստելու համար, սակայն հետո հասկացել էր, սպորտը դառնալու է իր ինքնադրսևորման և կայանալու ամուր հիմքը։ Սպորտը ինձ համար մի հատ առանձին աշխարհ է, որի մեջ ես ապրում եմ։ Երբ որ հեռուստացույցով տեսնում էի օլիմպիական խաղեր կամ ինչ-որ սպորտային մրցաշար, որը հեռարձակվում էր, միշտ ասում էի, տեսնես, նենց կլինի, որ ես էլ իմ երկիրը կարողանամ ճանաչացնել ինձանով։ Հայաստանի ուժային եռամարտի ֆեդերացիայի հավաքականի անդամ Գևորգը մեկ անգամ չէ, որ հայկական դրոշը հպարտությամբ ծածանել է միջազգային մրցաշարերում։ Հաղթանակած մեդալներ, սպորտային ռեկորդներ։ Գևորգն իր համառությամբ եւ առավելագույնին հասնելու ձգտումով մարզաշխարում ստեղծեց իր պատմությունը։ Մասնակցել է մի շարք մրցաշարերի ու գրավել առաջին պատվավոր հորիզոնականներ։ Նվաճել է նաեւ աշխարհի եռակի եւ Եվրոպայի բազմակի չեմպիոնի տիտղոսը։ 3 անգամ աշխարհի առաջնության հաղթող եմ ճանաչվել, 8 անգամ Եվրոպայի առաջնության եւ Հայաստանը արդեն չեմ հիշում թվով քանիսն է։ Աշխարհի չեմպիոն դարձել եմ 2019 թվականին եւ իմ հաղթանակը նվիրել ապրիլյան Քարուլիա պատերազմում զոհված Արմեն Մարտիրոսյանին։ Ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի առաջին կուրսի ուսանողը արժանացել է Հայաստանի Հանրապետության սպորտի վարպետի կոչման, հասցրել է նաև 7 անգամ գրանցվել Հայաստանի ռեկորդների եւ ռեկորդակիրների գիրք դյութազնագրքում, արչեվում Գինեսի ռեկորդների գիրքն է։ Մի ռեկորդեր ունեմ, որը ուղարկվել է Գինեսի գրքի հանձնաժողով, որ հասկանանք կհաստատվի, թե ոչ։ Մեջքիցս կապած 3 Mercedes Magnish-ի մեքենաները չորեքթադրությունով քաշել են ու տարածությունը եղել է 9 մետր 10 սանտիմետր։ Գևորգի մեկ այլ նպատակ երազանքը իրականություն դառնալու ճանապարհին է։ Նախատեսում է իր հայրենի Գավառ քաղաքում բացել մարզադպրոց, որը նախատեսված կլինի թե հաշմանդամություն ունեցող եւ թե չունեցող մարդկանց համար։ Իմ օրինակով փորձում եմ վարակել հասարակությանը, թե հաշմանդամություն ունեցող եւ թե չունեցող, ու պետք չի ինչ որ ֆիզիկական արադ, եթե մարդը ունի, իմ պատկերացմամբ պետք չի ինչ որ փակվել կամ չգիտեմ մեկուսանալ, այլ պետք է գնալ առաջ, որովհետեւ կյանքը ինքնին արդեն նվեր է քեզ։ Բացի սպորտից Գևորգը նաև մի շարք այլ նախասիրություններ ունի՝ ժայռամագլցում, ազգային պարեր, արշավներ։ Նա Հայաստանի ալպինիզմի ֆեդերացիայի անդամ է, ով միշտ նախընտրում է դժվարանցանելի ճանապարհները։ Միշտ գնում եմ այն ճանապարհներով ու այն տեղերով, որտեղ որ շատերը վախենում են անցնել, բայց երբ որ ես եմ ինչ-որ տեղ գնում անցնում, իմ հետևից արդեն բոլորն են գալիս, որովհետև ես միշտ ով ասում է, ով ինձ ասում է, չեմ կարա կամ չես կարող, այն որ ես անում եմ, դու էլ պետք է անես, այդա։ Մայիսի 18-ից 25-ին Գևորգը կմասնակցի Ուկրաինայի Լուցկ քաղաքում կայանալիք մրցաշարին։ Լիահույս է, որ նորից հաղթանակով է վերադառնալու։ Փորձելու եմ էլի իմ երկրի դրոշը բարձր պահել։ Նպատակների իրագործման համար Գևորգի կարգախոսն ամփոփող է, ուղերձ նաև մեզ համար։ Կարողացել են բոլորը, կարող եմ նաև ես։ Չի կարողացել ոչ ոք, կլինեմ առաջինը ես։ Գոհար Ներսիսյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը, Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։